2023 թվականը խիստ հագեցած էր այցերի տեսանկյունից։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը տարվա ընթացքում կատարել է 40 պաշտոնական և աշխատանքային այց այլ երկրներ և միջազգային կազմակերպություններ։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից։ Արտերկրում ԱԳ նախարարը ունեցել է շուրջ 150 հանդիպում, ինչպես նաև ավելի քան 50 հանդիպում Հայաստանի Հանրապետություն ժամանած պատվիրակությունների, այդ թվում 14 արտաքին գործերի նախարարների հետ։ Տարվա ընթացքում կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության ԱԳ նախարարի և օտարերկրյա գործընկերների թվով 18 համատեղ մամուլի ասուլիս, այդ թվում Կանադայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Բելգիայի, Ավստրիայի, Ռուսաստանի Դաշնության, Իրանի և Թուրքիայի ԱԳ նախարարների հետ։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը աշխատանքային այցով կմեկնի Շվեցարիայի համադաշնություն, որտեղ հունվարի 14-ին կմասնակցի Ուկրաինայի խաղաղության բանաձև 4-րդ հանդիպմանը։ Այս մասին հայտնում են անվտանգության խորհրդի գրասենյակից։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը անդրադարձել է վերջին օրերին զինված ուժերում արձանագրված մահվան դեպքերին։ Լրագրողների հետ զրույցում Մանասյանը նշել է, որ նշված դեպքերով մարդու իրավունքների պաշտպանը մի քանի հայտարարություն է տարածել։ Որպես մարդու իրավունքների պաշտպան շատ կարևոր եմ համարում, որպեսզի պետությունը երկու ուղղությամբ պաշտաճ և ամբողջական գործիքակազմ կիրառի։ Առաջինը գործերի քննությունը պետք է պաշտաճ մակարդակով իրականացվի, երկրորդը պետությունը պետք է ունենա այդ երևույթների կանխարգելման ուղված պաշտաճ կառուցակարգեր։ Եթե մենք բանակում շարունակում ենք ունենալ նման մտահոգիչ և խիստ դատապարտելի դեպքեր, անկախ կոնկրետ դեպքի պատճառներից նշանակում է, որ մենք դեռևս որպես պետություն չենք կարողացել ունենալ ամբողջական կառուցակարգեր և գործիքակազմեր։ Դա է պատճառը, որ նաև զորամասեր եմ այցելում կենտրոնական հավաքակայան, մասնակցել եմ նաև բժշկական հանձնաժողովի նիստին, շփվում եմ թե զորակոչիկների, թե զինծառայողների հետ, ընդգծել է Մանասյանը։ Կառավարությունը հունվարի 11-ին իստում հաստատել է 2023 թվականին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց մասնագիտական ուսուցման կազմակերպման և աշխատանքային փորձ ձեռք բերելու համար աջակցության տրամադրման ծրագիրը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, ներկայացնելով նախագիծը, նշել է, մենք մտել ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քաղաքացիների համար միջնաժամկետ ծրագրերի իրականացման փուլ, և այս նախագիծը ունի ինչպես մարդկային կապիտալ զարգացման, այնպես էլ զբաղվածության ծրագրի բովանդակություն։ Ծրագիրը ունի 3 բաղադրիչ։ Առաջինը մասնագիտական ուսուցումն է, որից հետո առնվազն 3 ամիս պարտադիր աշխատանքի պայմանով։ Երկրորդի դեպքում վճարովի պրակտիկա, որից հետո աշխատանքի տեղավորում առնվազն 3 ամսով, և երրորդ բաղադրիչի դեպքում բոլորը միասին մասնագիտական ուսուցում, վճարովի պրակտիկա և աշխատանք։ Շահումով խաղի ոլորտում գործունեություն ծավալող անձանց ցանկացած խաղային արտադրանք միջազգային հեղինակավոր լաբորատորիաների կողմից պետք է անցնի սերտիֆիկացում։ Հունվարի 11-ին կառավարության նիստին այս մասին ասել է Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը, հավելելով, որ խոսքը բոլոր այն խաղային սարքավորումների մասին է, որոնց միջոցով հնարավոր է կատարել խաղադրույք և ստանալ շահում։ Ներկայացնելով խաղային գործունեության կարգավորման մասին և կից օրենքների փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, Բադասյանը նշել է, որ նախագծի ընդունումը երկու նպատակ ունի. Թափանցիկության ապահովում և պատասխանատու խաղի ներդրում։ Ինչ վերաբերում է պատասխանատու խաղի միջոցառումներին, որոնք օրենքով ներդնում ենք, մի շարք սահմանափակումներ ենք մտցնում, թե ով չի կարող մասնակցել շահումով խաղին, ընդ որում խոսքը գնում է թե օնլայն մոլե խաղի մասին, թե կենթանի մոլե խաղի մասին։ 21 տարին չլրացած անձինք չեն կարող մասնակցել։ Պետական բյուջեից ֆինանսավորման կամ համաֆինանսավորման իրականացվող սուբսիդավորման որևէ ծրագրից օգտվող քաղաքացիները չեն կարող մասնակցել։ Օրենսդրությամբ սահմանված կարգով հաշվառված են ընտանիքների սոցիալական գնահատման համակարգում և ընտանիքի անապահովության հիմքով իրականացվող ծրագրի շահառու են։ Նշեմ, որ այս սրանք արդեն օրենքում սահմանված են, բայց եթե կառավարությունը հետագայում որոշի որևէ սոցիալական խմբի կրկին սահմանափակել, մոնիտորինգային կենտրոնի և միասնական էլեկտրոնային համակարգի միջոցով հնարավոր է հեշտությամբ դա իրականացնել։ Նշեմ նաև, որ պահպանվում է, որ խաղային հաշիվների համալրումը բացառապես բանկային քարտերով է հնարավոր իրականացնել, դա պահպանվում է օրենքին։ Նաև նշեմ, որ նախարարական կոմիտեում քննարկվել է օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետի հետ կապված
հարցերը։ Հիմա նշված է, որ ուժի մեջ է մտնում 24 թվականի հուլիսի 1-ից եւ 6 ամսյա ժամկետում ընդունում ենք ենթաօրենսդրական ակտերը։ Հնչեցրել ենք, որ հնարավոր է ազգային ժողովում քննարկման արդյունքում մի փոքր հետաձգենք սահմանը 25 թվականի հունվարի 1-ից, որտեղ տարբեր դրույթներ, տարբեր ժամկետներում հնարավոր է ուժի մեջ մտնեն եւ այդ կազմակերպչական աշխատանքները պատշաճ կատարվեն։ Կառավարությունը իր այսօր հունվարի 11-ին իստում որոշել է Արմավիրի մարզպետ նշանակել Դավիթ Խուդաթյանին։ Նշենք, որ Դավիթ Խուդաթյանը Արմավիր խոշորացված համայնքի ղեկավարն է եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության Արմավիրի տարածքային խորհրդի նախագահը։ Կառավարությունը իր այսօր նիստում բնակելի տարածքներ նվիրելու մասին որոշում է կայացրել։ Որոշման հիմնավորման մեջ նշվում է, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը պետական գույքի կառավարման կոմիտեին մուտքագրվել տեղաբնակ քաղաքացիների դիմումներ, իրենց կողմից զբաղեցրած բնակելի տարածքները իրենց նվիրելու խնդրանքով։ Ղեկավարվելով որոշման պահանջներով կոմիտեն նախապատրաստել է 5 բնակելի տարածքների բնակիչների իրենց կողմից զբաղեցրած բնակելի տարածքները իրենց նվիրելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը։ Ընդհանուր հաշվով նախագծով առաջարկվում է նվիրատվության ներկայացնել 5 բնակելի տարածքներ, 5 ընտանիքներ։ Նախագծի ընդունման արդյունքում կլուծվի ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բնակապահովության խնդիրները եւ կբարելավի բնակչության սոցիալական պայմանները, այլ նաեւ բնակիչների մոտ խթաններ կառաջացնի հանրակացարանային տարածքների պահպանության եւ ընդհանցիկ վերանորոգման հարցերը լուծելու գործում։ Եթե քաղաքացին 15 օրվա ընթացքում վճարի ճանապարհային երթևեկության խախտման համար սահմանված տուգանքի առնվազն 70%-ը, մյուս կեսը կհամարվի վճարված։ Նման նախագիծ կառավարությանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Տուգանքի ծանոթությունները էլեկտրոնային տարբերակով ստանալու համար գրանցվելու դեպքում քաղաքացու տուգանքը սահմանված գումարի չափից 20%-ով պակաս կլինի։ Տուգանքների հետ կապված նախկինում կուտակված պարտքեր կան։ Հիմա առաջարկվում է, որ եթե քաղաքացին օրենքի ընդունման պահից իր ԴՀԿ-ում գտնվող գործերով տուգանքի 50%-ը վճարում է, պարտքը զրոյանում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ պարզաբանել է, եթե քաղաքացին roadpolice.am կայքում է գրանցվում ու ասում է, որ իր տուգանքները ուղարկեն էլեկտրոնային հասցեով, տուգանվածից 20% զեղչ կստանա բոլոր դեպքերում։ Այսինքն 500 000 դրամ տուգանք զրոյացնելու համար քաղաքացին պետք է վճարի 250 000 դրամ ու 6000 դրամ, նշել է Նիկոլ Փաշինյանը։ ԴՀԿ-ում նման մոտ 2 միլիոն կատարողական վարույթ կա, շուրջ 8 միլիարդ դրամի չափով։ Օրենքը ընդունելուց հետո պետք է 3 ամսվա մեջ կատարել վճարումները։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տեղական հեռուստալիքներին տված հարցազրույցում ասել է, որ մի շար երկրներ մեղադրում են Ադրբեջանին Հայաստանի վրա հարձակվելու մտադրության մեջ։ Ես արդեն խոսել եմ այս մասին, նորից ուզում եմ միանգամայն անկեղծ ասել, որ եթե ցանկանային կմտնեինք ու կգնայինք մինչև վերջ։ Մեր դիմաց ջերմու քաղաքն էր, մեր նախկին քաղաքը, որի իսկական անունը Իստիսու է։ Ով կկանգնեցներ մեզ, մենք նման մտադրություն չունեինք, մեր նպատակը մեր սահմանները պաշտպանելն էր, մենք պետք է այնպիսի բարձունքներ ունենայինք մեր ձեռքում, որ մեր աչքով տեսնենք, թե ինչ են ծրագրում հայերը, ասել է նա։ Կառավարությունը այսօրվա նիստում որոշել է պետական սեփականություն հանդիսացող TU-134-65072 տեսակի օդանավը նվիրել ավիաուսումնական կենտրոնին մասնագիտական պարապմունքների անցկացման համար։ Որոշման հիմնավորման մեջ նշվում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության և Արմենիա միջազգային օդանավակայաններ փակ բաժնետիրական ընկերության միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն պետական սեփականություն հանդիսացող օդանավը պետք է տեղափոխվի ավիաուսումնական կենտրոն ՓԲ-ի հարակից տարածք մասնագիտական պարապմունքներ կազմակերպելու նպատակով։ Աբովյան համայնքի մարզիկները հերթական անգամ արտերկրից վերադարձել են բարձր արդյունքներով։ Իրանում կայացած միջազգային առաջնությանը Հայաստանի շոտոկան կարատեի ֆեդերացիան ներկայացել է 16 մարզիկներով, նրանցից 7-ը Աբովյան համայնքից են եղել։ Համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը ընդունել է Հայաստանի Արևելյան մարտարվեստերի ազգային ֆեդերացիայի նախագահ Ալբերտ Թևատրյոսյանին, շոտոկան կարատեի մարզիչ Գոր Սարգսյանին, ովքեր ներկայացրեցին մանրամասներ մրցաշարից և իրենց 3 մրցանակակիր սաների ելույթներից։ Համայնքի ղեկավարը շնորհավորել է մարզիկներին հետևյալ բարձր ցուցանիշներ նվաճելու համար։
Մարտիրոսյան Գևորգ առաջին մրցանակային տեղ, Ավետիսյան Էդմոնդ երկրորդ մրցանակային տեղ, Դադայան Մարկ երրորդ մրցանակային տեղ։ Համայնքի ղեկավարը կարևորել է մարզաձևի զարգացումը Աբովյանում, հորդորել պատանի մարզիկներին լինել վստահ, նպատակասլաց և շատ աշխատել առաջատարի տիտղոս նվաճելու համար։ Հանդիպմանը Թևադրոսյանը շնորհակալություն է հայտնել Էդուարդ Բաբայանին, ինչպես ֆինանսական աջակցության համար, այնպես էլ մարզիկների նկատմամբ ուշադրության և մեր համայնքում սպորտի զարգացումը խթանելու համար։ Հանրակրթության պետական նոր չափորոշչով ուսուցում իրականացնող դասարանների համար 2022-23 ուսումնական տարում դասագրքերի ստեղծումը առաջին անգամ իրականացվել է մրցութային եղանակով, փորձաքննության իրականացման փուլերով։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից հայտնում են, որ ներդրված դասագրքաստեղծման նոր մոտեցումը բաց հնարավորություն է ստեղծել տարբեր հեղինակային խմբերի, այդ թվում ուսուցիչների համար, մասնակցելու դասագրքերի ստեղծման գործընթացին, բաց թափանցիկ և մրցակցային հիմունքներով։ Հաշվի առնելով, որ դասագրքերի ստեղծումը նոր ընթացակարգով իրականացվում էր առաջին անգամ և կարգի կիրարկման, մասնավորապես մրցութային կարգով աշխատանքների կազմակերպման ընթացքում ի հայտ էին եկել որոշակի խնդիրներ։ Գործընթացի բարելավման ուղղությամբ փոփոխություններ են կատարվել հանրակրթական առարկաների դասագրքերի և ուսումնաօժանդակ գրականության ստեղծման, հրատարակման և հանրակրթության պետական չափորոշչին դրանց համապատասխանության գնահատման առարկայական հանձնաժողովների ձևավորման կարգում, որն արդեն հաստատվել է Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարի հրամանով։ Վերանայված կարգով սահմանվել են նոր մոտեցումներ, յուրաքանչյուր փուլի համար նախատեսելով ուսումնական նյութի գնահատման հստակ գործառույթներ։ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Աշտարակ համայնքի Կոշ գյուղում գտնվող անշարժ գույքի մի մասը 01.02.2023 թվականի հանձնման ընդունման ակտի համաձայն ամրացվել է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին, իսկ մյուս մասը դեռևս ամրացված է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությանը, ինչով էլ պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել նաև փոփոխություն կատարել համապատասխան որոշման մեջ, որը ընդունվել է կառավարության հունվարի 11-ի նիստին։ Հաշվի առնելով, որ վերնշված անշարժ գույքը չի օգտագործվել 2022 թվականի հունվարի 1-ից ի վեր, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը գրությամբ դիմել է կոմիտե Կոշ քրեակատարողական հիմնարկի տարածքը և դրանում տեղակայված շենքշինությունները տրամադրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարիքների համար օգտագործելու նպատակով, այն է ուսումնական զորամաս ստեղծելու համար։ 2023 թվականի ընթացքում ապահովվել են 2 տրիլիոն 221 միլիարդ դրամի հարկային մուտքեր, որը շուրջ 296 միլիարդով ավելի է եղել, քան նախորդ տարի։ Լրագրողների հետ հանդիպմանը այս մասին հայտարարել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ «Ընդհանուր կարող ենք բնորոշել, որպես ստվերի դեմ արդյունավետ պայքարի տարի», ասել է Բադասյանը։ Նա նշել է, թե կապիտալ ծախսերի մասով շարունակվում են աշխատանքները։ Հայաստանի ազատ ոչի իմշամարտի հավաքականի անդամ Վազգեն Թևանյանը դարձել է Զագրեբի միջազգային մրցաշարի հաղթող։ Իմշամարտի միջազգային ֆեդերացիայի հովանու ներքո անցկացվող միջազգային մրցաշարի 65 կիլոգրամ քաշային կարգում Թևանյանը հաջորդաբար հաղթել է Ֆրանսիայի, Ամերիկայի միացյալ նահանգների, Պորտո Ռիկոյի ներկայացուցիչներին։ Եզրափակիչում Թևանյանը պետք է մրցեր 2022 թվականի աշխարհի առաջնության չեմպիոն Իրանցու հետ, սակայն նա վնասվածքի պատճառով հրաժարվել է գոտեմարտից։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունվարի 10-ից 11-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 64 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 7 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2, բնակարանային գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 24 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ներքին գործերի նախարարության, ոստիկանության և կոտայքի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հունվարի 10-ին Երևանի Դավիթ Հաշենի 4-րդ թաղամասում հայտնաբերվել և կոտայքի բաժին է տեղափոխվել 36-ամյա Արտաշ Խ.
Նա հունվարի 5-ից Կոտայքի բաժնի կողմից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 191-րդ, 207-րդ, 252-րդ, 255-րդ, 258-րդ և 344-րդ հոդվածների մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Փակեն Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և Քարիլի շտանող ավտոճանապարհները։ Վարդենյաս լեռնածքը դժվար անցանելի է կցորդիչով բեռնատարների համար։ Սարավան Զանգեր կոչվող հատվածում տեղում է ձյուն։ Գնդեված Ջերմուկ և Սյունիքի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Մեղրու Սար կոչվող հատվածում Թալին, Ջերմուկ և Գորիս քաղաքներում մառախուղ է։ Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվտանգներով։ Հունվարի 12-ին, 13-ի ցերեկը, 14-ին առանցին շրջաններում, 13-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ և մառախուղ։ Տեղումները լեռնային գոտիներում կլինեն ձյան, հովտային և նախալեռնային շրջաններում անձրևի և ձնախառան անձրևի տեսքով։ Հունվարի 15-ին և 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան 3-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Հունվարի 12-ին, 13-ին սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։